Շատերիդ խնդրանքով կիսվում եմ դդմիկով խավիարի պատրաստման իմ տարբերակով։ Կարող եք նաև կիսվել ձեր տարբերակով մեկնաբանությունների դաշտում։ Նախապես պատրաստում ենք բոլոր բաղադրիչները։ Խորանարդիկների ենք վերածում, իսկ լոլիկի վրա ավելացնում ենք եռացրած ջուր և մի կողմ ենք դնում։ Նախապես տաքացած բուսայուղի վրա ավելացնում ենք կտրատված սոխը և տապակում։ Այնուհետև գազար ենք ավելացնում, ինչպես նաև բուլղարական և սովորական պղպեղ, աղ ենք անում և մի լավ խառնում ենք։ Տապակած բաղադրիչներին ավելացնում ենք դդմիկը։ Կրկին չենք մոռանում աղի մասին, նաև քերած սխտոր և բլենդած լոլիկ։ Թողնելու ենք եռա։ Վերջում ավելացնում ենք կանաչի, այնուհետև բլենդում ենք բաղադրիչները, մինչև ստանանք համասեռ զանգված։ Բլենդելուց հետո ավելացնում ենք մեր սիրած համեմունքները և ևս 10 րոպեով թողնում ենք, որպեսզի այն եռա։ Դդմիկով խավիարը պատրաստ է։ Ձեզ բարեախորժակ եմ մաղթում, ինչպես նաև լավ օր։ Կտեսնվենք, սիրելիներս։